թերևս ձեր միջից նորից կլինեն ցանկացողներ եւ խնդրեմ բոլորի համար կարող եք այս պատերը դրամադրել։ Մեկ հարց եմ պատասխանեք եւ սանում Ben yanlış Եվ ինչի՞ չէ, հետագայում համահայկական հիմնադրամի եւ World Vision-ի հետ իհարկե կարծում եմ, որ կարող ենք քննարկել նոր ծրագրեր, նոր նախաձեռնություններ, որոնք որ կհանգեցնեն բոլորի կողմից սոցիալական պատասխանատվության բարձրացմանը։ Այսպես է։ Շնորհակալություն։